Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Դանակը ոսկորի, որ նոր անեն։ Դուք ձեր սեփական մեքենայով եք, թե ընկերության աշխատող։ Ընկերության աշխատող եմ։ Հիմա եթե փոխեն ուղղությունը, օրինակ ԵՄ շուկաներ դուրս գան, կկարողանաք դուրս քշել։ Դե ասենք ես չեմ կարա, ջահելները կարող է կարողանան, ես արդեն ինձ տարուկես ա մնամ թոշակի գնամ, անգլերեն էլ չեմ տիրապետում, ես չեմ կարա գնամ։ Այդ ասենք իմ համար չի էլի, ասենք, բայց ջահել կա, կարող է ջահելը գնամ, ասենք կամ այդ Եվրոպա գնալով հարց չի լուծվում։ Իտոգում մեր մեծ շուկան Ռուսաստանն է, основной ապրանքը գնում է Ռուսաստան, Ռուսաստանից գալիս է։ Հիմա հարցի լուծումը հանեն այդ 90 օրը, վարորդները գնան գան, կառավարությունը դիմեն։ Բա տարվա սկզբից Տիկին Բեժանյանը հենց հայտնեց, որ տարվա վերջ մեր վարորդները խնդիր են ունելու։ Դրա համար կար կառավարություն, պետք է իմանային, բա իրանք էլ լսեցին, չէ՞։ Մենք լսեցինք, իրանք չլսեցին։ Եկավ տարվա վերջը ու հագանք այդ իրա։ Հունվարին մենք չենք հիմա բարձրաձայնում։ Տիկին Բեջանյանը ինքը դա ասել է տարվա սկզբից, փետրվար ամիսին ինքը ասուլիս տվեց, ասեց տարվա վերջ մեր բեռնափոխադրող վարորդները խնդիրներ են ունենալու։ Դա կառավարությունը մեր չլսեց, մենակ մենք լսեցինք։